Ալիևը շարունակում է ասել ու գործել, հիմա էլ հայտարարում է, չունեն գերիներ, միայն դիվերսանտներին են պահում, իսկ Հայաստանը չի էլ բարեհաճում պատասխանել։ Այդ անձինք այդտեղ դարել է, պարզապես գրավորական չասեմ, բայց հազար ներողություն քաղաքական արևտրի Ալիևը ստում է, իսկ դրա մասին միայն մարդու իրավունքների պաշտպանն է համարձակվում խոսել։ Ադրբեջանում գտնվող հայ գերիների վերադարձի հարցն ակնհայտ քաղաքականացվում է, իսկ իրավական գործընթացները նենգափոխվում են ու չարաշահվում։ Մարդու իրավունքների նախկին պաշտպանի խոսքով ներկա իշխանությունը չի էլ գիտակցում պահի լրջությունը, թե պետ նույնիսկ հեղինակություն չունի գործը գլուխ բերելու համար։ Նրանք ծանոթ չեն ամբողջ այս 33 տարվա պայքարի մեջ Ադրբեջանի կեցվածքին, այստեղ հենց պակասում է ոչ միայն ցանկությունը, ոչ միայն ունակությունները, այլև ամբողջովին այսօրվա իշխանությունների հեղինակության ցածրագույն մակարդակը։ Մինչև Հայաստանի Գերագույն Հրամանատարը մայրաքաղաքում ոստիկանական պատեր է սարքում ու սեփական ժողովրդից անվտանգությունը տասնապատկում, Բաքվում մեր գերիների ճակատագիրն են որոշում՝ դատում ու դատապարտում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։